Սիրնարիս մուզեումի ապխազիմ խատուրիս նիկա է մուխարիս պերսոնալուր գամոպենաս մասպինձ լոպս։ Ախալգազդամ խատուարս ապստրակտուրի ժանրիս ոտտատի պերծերուլի նամուշևարի ակուս արմատ գնիլի, ռոմլիս կոնցեպցիա սրուլ Ապխազետիս կուլտուրի սպորտիսը դա ախալգազրդուլ սակմետա, սա գենտոս պխարդա ճերիտ ոտստա թերտմետի իուլիսիս չատրետի կնեպած արմոտ գնիլի։ Մի արդիստի վարդա ես արիս չէ մինախատեպի, պիրոյելի մեսի ջիրած չեմ սնախատեպշի է ես արիս կախսնիլի գոնեբադը սիխարուլի, մինդարում ես խալխմայի գրծնոս, սիխարուլի մսոպլիոշի, սիխարուլի խալխիստեպ իրոլ ռիկշի խոյլը չու են գանիս ամսամ Հայլկան, չույն ունդա վիցխորոտ հերթատ, չույն ունդա գյս մոտես էրթմանետիս, մվ պիքրոպրոմ, ես խոյլա զեմ նիշնելովանի է, ռոտեսաց խոյլա սեսմիս, դա թուխոյլա սեսմիս, աղարսա դա գարիքնեբա պրոբլեմա, առակուս Չամոսվա, սակարդվելաշի ագորսակ ուտար սաղթշի, սիղնախշի կատաց գտա իմիտ ոմրոմ, ակարաների իսետ միզեզի այր գորով ռաղացականսակ ուտրակուլի, չու են մուզեումա ապխազետիս կուտուրիս սպորտիս ադ ախալգազդրդում սա� Սակարդալոս էրոնուլի մուզեումիս դա ապխազետիս կուլտուրիս սպորտիս դա ախալգազուվ սակմետա սա գենտոս էգիդիտ դղես սիղնախիս մուզեումշի իղսնեբա ախալգազդամ խատուրիս նիկա եմ խուարիս պերսոնալուրի գամոպենա։ Ես գախլավոտ այդ որիս պիրուելի պերսոնալուրի գամոպենա, ռոմելից ծարմուատ գինը դա չու են վարդ պետիներ է բիրոմց ծորետ չույնի մուզեումի շեջայամ գամոպենիստույս, գամոպենա գախլավոտ հակմաոտ Սոնավոր սիպարուլի դամթավորեպուլի զոգացակացովբյոս սիպարուլիտ ռոմերշիտ չեգուծ գա չավտիոտ ագրետու է կարտուկ ապխազուրի ուրդի երթոբեպի, դա այս սամոմալով կոնցեպցիա ռոմետ չեից լեվա խոյլ ադամիենստու